Ունենալով շուկայում առաջատար դիրք, պատասխանատու վարքագիծ, բարեխիղճ աշխատանքի վառ վկայություն, 1998 թվականից գործող Շահարթ ընկերությունը գործունեություն է ծավալում հետևյալ ոլորտներում. Ճնշումային HDPE PE 100 մակնիշի պոլիէթիլենից 20-ից 500 մմ տրամաչափի խողովակների արտադրություն, սառը խմելու ջրի ջրամատակարարման համար։ Ոչ ճնշումային ծալքավոր խողովակների արտադրություն, 150-ից 800 մմ տրամաչափի ստորգետնյա ջրերի հեռացման և կոյուղային համակարգերի համար։ Մետաղապլաստե դռների և պատուհանների պատրաստում, մոնտաժ և տեղադրում։ Շինարարական տեխնիկայի վարձատվություն և շինարարական ջոկատների տրամադրում, շինարարական լայնածավալ աշխատանքների իրականացում, պոլիմեր ավազային ջրաչափական դիտահորերի արտադրություն։ 2015 թվականից արդեն սկսեցինք զբաղվել ջրաչափական դիտահորերով, որը հումքը պարունակում է պոլիմեր ավազային։ Այսինքն ինչ է նշանակում։ 40%-ի կարգի պոլիմեր է իր մեջ ներառվում իր ամրության համար և 60% ավազային, մանրահատիկ ավազներ, որը որ շատ ճկուն է, շատ դիմացկուն է։ Նախկինում անում էին բետոնե հորեր կամ այլ տեսակների, իրանք ոնց որ ասած կոռոզիայի են ենթարկվում, երկար չեն դիմանում, իսկ սրա դիմացկունությունը պոլիմեր ավազայինի ավելի երկար է, շատ երկար ու հուսալի։ Շատ էինք ուսումնասիրում, արդեն 8 տարի մոտ ուսումնասիրում էինք ամրությունը, դիմացկունությունը, ինչքան կաշխատի, ոնց կաշխատի։ Սաղ այդ փորձարկումներով մենք ուսումնասիրել ենք և մտածեցինք, որ դիտահորերի արտադրության ժամանակ դա երկարատև կաշխատի։ Ընկերությունը հանդիսանում է տարածաշրջանում գործող բարձր դիմացկունության պոլիէթիլենային խողովակների արտադրության առաջատարներից մեկը։ Շահարթի արտադրանքը լայն պահանջարկ ունի ոչ միայն հանրապետությունում, Լեռնային Ղարաբաղում, այլ նաև հարևան Վրաստանում։ Ընկերության բոլոր արտադրամասերը զինված են միջազգային ստանդարտներին լիովին համապատասխան հոսքագծերով։ Այստեղ հաշվարկված են բոլոր մանրուքները, սկսած աշխատանքային պայմաններից, համապատասխան համազգեստների առկայությունից և հաճախորդներին ցուցաբերած բարեխիղճ վերաբերմունքից։ Ծալքավոր խողովակների արտադրությունը հանդիսանում է միակը ողջ տարածաշրջանում։ Հատկանշական է այն փաստը, որ պոլիէթիլենային խողովակների ներմուծումը համաշխարհային շուկա հեղափոխություն կատարեց խողովակների արտադրության ոլորտում։ Ունենալով ոչ մետաղական բաղադրություն, այն սկսեց լայնորեն մեծ ճանաչում վայելել արտադրողների և սպառողների շրջանում։ Պոլիէթիլենային խողովակները դարձան ավելի նախընտրելի և օգտակար խողովակների շուկայում, քանի որ օժտված են հետևյալ առավելություններով. թեթև քաշ, ավելի ճկուն են, քան այլ մետաղական հիմք ունեցողները, չնայած այն հանգամանքին, որ այն ունի պլաստիկ բաղադրություն, դրանք ունեն այնպիսի ամրություն, ինչպիսին երկաթը։ Ունակ է պաշտպանվելու վնասվածքներից, չի ենթարկվում կոռոզիայի, ցրտադիմացկուն է, հիգիենիկ, հեշտ տեղադրվող։ Պոլիէթիլենային խողովակները օգտագործվում են խմելու ջրի և կոյուղու ջրատարների անցկացման համար, ինչպես շենքերի ներսում, այնպես էլ ստորգետնյա տարածքներում, ինչպես նաև անձրևաջրերի արդյունաբերական հեղուկների ջրահեռացման համար։ Մենք ունենք զոդման բրիգադներ, ովքեր որ պատրաստվել են դրսում, և դրանից հետո մենք իրականացնում ենք զոդում։ Ինչ է նշանակում զոդում։ Շինարարը, որ մեզ մոտ գալիս էր, մեզնից գնում էր խողովակները տարբեր տեսակի, մենք այնպես ենք անում, որ ինքը ոչ մի տեսակի խնդիրներ չունենա։ Զոդումը մենք անենք, հետևաբար երաշխիքներ տանք զոդման համար։ Մեզ մոտ դա ստացվեց, արդեն 7-ից 7-8 տարի է, մենք որևիցե մի անգամ թե խողովակի առումով, թե զոդման առումով, թե որևիցե մի առումով խնդիր չենք ունեցել, որտեվ հումքն էլ է շատ բարձրակարգ, ինքը առաջնային հումքով է պատրաստված։ Հումքը մենք ներմուծում ենք Սինգապուրից, Թայվանից, Թայլանդից, Կորեայից, Սաուդյան Արաբիայից։ Շինարարական տեխնիկայի վարձատվություն և շինարարական ջոկատների տրամադրում, շինարարական լայնածավալ աշխատանքների իրականացում։ Գործունեության այս ուղղությունը զարգացման լուրջ հեռանկարներ բերեց ընկերություն։ Հզոր տեխնիկական ներուժի, պրոֆեսիոնալ աշխատակազմի շնորհիվ շինարարության ոլորտում նոր ասելիքով հանդես եկավ ընկերությունը։ Վկայությունը բազմաթիվ գործերն են, որոնք հաջողությամբ կատարել եւ շարունակում է իրականացնել։ Ընկերությունը ոլորտում բարի համբավ է վայելում եւ ունի գործնական ամուր կապեր։ Երկարատև արդյունավետ համագործակցության փայլուն օրինակ կարող ենք նշել Հայ ջրմուղ կոյուղի փակ բաժնետիրական ընկերությունը, ինչպես նաեւ մի շարք տեղական եւ տարածաշրջանային խոշոր շինարարական կազմակերպություններ։ Արդեն շուրջ 2-3 տարի է Շահարթ ընկերությունը ինքը նաև զբաղվում է շինարարությամբ։ Մի քանի անգամ վերցնելով փոքր տեսակի աշխատանքներ մեր մյուս շինարար պարտներներից։ Այսինքն նրանց ունեցածի ոնց որ 10%-ը, 20%-ը, կամաց, կամաց, կամաց ներառվեցինք, ընդգրկվեցինք աշխատանքի մեջ։ Եվ հիմա արդեն բավականին ծավալուն աշխատանքներ եմ իրականացնում։ Եվ ունենք մենք արդեն մոտ 20 միավոր տեխնիկա։ Բավականին լուրջ դա բանա ու հիմնականում նոր է։ Ամբարձիչներ, էքսկավատորներ, պագրուզչիկներ, բեռնատար մեքենաներ, որը որ մենք 2014 թվին ենք ներմուծել, լրիվ նոր վիճակում, նրանք 26 կուբ են տեղափոխում տարողությունը, մինչև 30-35 տոննա։ Ապագայիդ մասին հոգը այսօր։ Շահարթ ընկերությունը հավատարիմ է մնում իր այս կարգախոսին, տալով այնպիսի արտադրանք, որը ի զորու է դիմանալու տասնամյակների փորձությանը։ Դրա վկայությունը 75 տարվա երաշխիքն է իր արտադրանքի ողջ տեսականու համար։ Ընկերությունը ջանում է տալ այնպիսի արտադրություն, որը թույլ կտա հետագա սերունդերին վայելելու նրա արտադրանքը։